Հայերեն ավետարանի ինտերցում ու գտնվի Կովանո ավետարանի 14 գլուխի մեջ, և բրիգատամ առաջին 6 համարները, որոնք ծանոթ են ձեր բոլորին։ Մեր Տեր Իսուս Քրիստոս կսե սրդենից չխրովի, Աստծո ավադացեք, իմ ձիալ ավադացեք, իմ հորս տունը շատ քննարկաներ կան, ապատե ոչ ես ձեզի պիտի սեի, հիմա գերտամ, որ ձեզի դեր պատրաստեմ, և երբ երտամ, ձեզի դեր պատրաստեմ, նորեն պիտի կամ, և ձեզ կովս առնեմ, որ դեսի ուր, որ ես եմ, դու կալ հոնը լար, ուր, որ ես գերտամ գիտեք, ճամփանալ գիտեք, Թովմասը Սաբանոր դեր չեն գիտեր ուր գերտաս, և ինչպես կրնանք ճամփան գիտնալ, Հիսուս Սաբանոր ես եմ ճամփան ու ճշմարտությունը և կյանքը, մեկը հորուքով չի կար, եթե ոչ ինձ մոտ։ Ամերիկայի միացյալ նահանգներում մեջ այսօր ամենաշատ զոհեր խլող հիվանդությունը, ամենաշատ մահ պատճառող հիվանդությունը սրտի հիվանդությունը։ Հոգևոր յանքի մեջ ալ հիվանդ սիրտը կամ դգար սիրտը կարող է մեր հոգևոր յանքը քայքայել։ Այսօր համար Իսուս մեզի գսեր ձեր սրդերը չխրովին կամ ձեր սրդերը չդակնավին, ձեր սրդերը խորովապույս չլամ։ Աստվածաշունչին համաձայն մարդկային բոլոր սկասումներում, ցանկություններում և խորհուրդներում կետրոնը սիրտն է։ Աշխարհի բոլոր մարդիկ համաձայն են, թե մեր բոլոր սկացումներու և ցանկություններու կետրոնը սիրտն է, բայց շատերը կկարծեն, թե մեր մտածումներու և խորհուրդներու կետրոնը մեր միտքն է, ոչ թե մեր սիրտը։ Բայց Աստվածաշունչը շատ հստակորեն կպացադրե և կշեշտեն իրականությունը, թե մեր սիրտը ոչ թե միայն մեր ցանկություններուն, սկացումներուն կետրոնն է, այլ նաև մեր խորհուրդներուն և մտածումներուն։ Օրինակ համար, Արագած գրքի 23-րդ գլուխի 7-րդ համարը, կսե ինչ որ մարդ իր սրտի մեջ կմտածե, կգազմե իր նկարագիրը։ Ինչ որ մարդ իր սրտի մեջ կմտածե, մենք պիտի սենք ինչ որ մարդ իր մտքին մեջ կմտածե, բայց ադրում սե ինչ որ մարդ իր սրտի մեջ կմտածե, կգազմե անոր նկարագիրը։ Մատթեոսի Հավարանի 15-րդ գլուխի 18-19 համարներու մեջ Հիսուսը լսավ, թե ինչ որ մարդոց պերնեն թուրսկել է, իրականի մեջ կպխի անոնց սրդերը։ Քողության, շնության, մարդասպանության մտածումները կպխին մարդումը սրդերը։ Եվ ինչ որ մեր սրտի մեջ կգտնվի, գրնա բղձել մեր ամբողջ կյանքը։ Ուրեմն մեր արդասանած խոսքերը կհայտնեն մեր սրտին իրական վիճակը։ Ինչ որ մեր սրտին մեջ կա, մեր խոսքերով, մեր պերանով կարգահայտենք։ Ձնթոց գրքի 6-րդ գլուխի 5-րդ համարը կխոսի Նախաչև Հեղեղյան ժամանակի ընտածքին ապրող մարդոց մասին, և կսե թե անոնց սրդի բոլոր խորհուրդները և ցանկությունները չար էին հարադևորեն։ Տեսեք, որեն գսե մարդոց սրդի խորհուրդները, չի սր մարդոց մտքի խորհուրդները, մարդոց սրդի խորհուրդները և ցանկությունները հարադևորեն չար էին Աստծո համարածված անոնց փնացնջած։ Դարբեր տեսակ
sit there for Chulunin. I sort Kulhawar Nevum Rabidi Zamrana Mihan. Yelit skirti Uter Kulhi, some Uter Kamad Mech, Gugartan Tinch, Bes Yetidosi Paragona, Ir Sir the Kustatuts. Yev Chuzets Israelati Kevinerun Azadutun Schnore. Whether Balong Tsuri Pangor Nerney or Irena Margashpade. Moses Markarein Cerkov Aspats Shark Maharash Nerkortets, Yevikip Dosi Yerkim Vra Badmas Nerkerav, Quites and Porto Paragonis Timbra Astetun Chunetan, Canivor Paragona Voroshets, Ir Sir the Hustatsnel, Yev Hagaragil, Astuto Zerakim. Հովանես Սարաքյալը հայտնության գրքի մեջ կսե այսօր եթե կլսեք Հիսուսի ձայնը, այսօր եթե կլսեք ամոր ոչը և հրավերը, ձեր սրդերը չխստացնեք։ Երբ մեր սիրտը կխստացնենք, այլևս անկարող կլինենք Հիսուսի ձայնը լսելու։ Առանց որոնք Հիսուսի ձայնը չեն լսել կամ կմերժեն լսել, առանց սիրտը կգարձրանա և մեղքի մեջ ավելի կխորասուզվին և Աստծո բոլոր ծրագրերում կհարգարագին։ Երկրորդ օրինաց գրքի 8-րդ գլուխի 17-րդ համարի մեջ Աստված աստարարություն մտավ Իսրայելի ժողովրդին, Երբ անոնց անապատի թափառումները 40 տարի դեպող անապատի թափառումները վերջացան և ժառանգեցին խոսացյալ երկիրը, Աստված անոնց ասաց. Խոսացյալ երկրին դիրանալեմ վերջ, երբ ցերանցնական բուները կառուցանեք, երբ ունակ ձեր հոդերը և արջարները, երբ վարուցանքով հարուստանաք, մի հվարդանակ, ձեր սիրտը չհվարդանա և չսեք, թե ձեր հարուստությունը կարողացակ թիզել ձեր անցնական ուժովը և ձեր անցնական կարողությունով։ Հվարդ սիրտը չուն տունիր աստուծո աճակտությունը և աստծո տված օրհնությունները իր անցնական ուժին կվերակրել։ Մարկոսի ավելանի 6-րդ գլուխի 34-րդ համարի մեջ կգարտանք, երբ Հիսուս Գալիլեո ձորի մոտերը հասավ և տեսավ այնտեղ հավաքված մեծ բազմությունը, սուրբգիրքը գսե Հիսուս կթաց այդ բազմությանը վրա, որտեղ նման էին ոչխարներու, որոնք հովիվ չունեին։ Այդ մարդիկը հոգևոր առաջնորդներ ունեին, բայց այդ հոգևոր առաջնորդները իրենց սխալ ճամփաներով առաջնորդեին։ Եվ այսօր համար Հիսուսը ասաց. Կգտամ այս ժողովրդին վրա, որտեղ գործված է, հոգիվ չունի։ Հիշենք Հիսուսի ասածը, կսե ձեր սրդերը չխրովին։ Ինչ կանալ արետներ բադանին ձեր շուրջը, ինչ կանալ դժվարություններ, որ ունակ այս կյանքի մեջ ձեր սրդերը չդակնավին։ Եթ մեր սրդերը լեցվին դարբեր տեսակ վախերով, հոգերով և մտահոգություններով, մեր սիրտը դակնաբահար կթրադա։ Հիսուս մեզի համար գսե, թե աշխարհի պատմության վերջավորության ժամանակ Հիսուսի երկրորդ կառուցվեն առաջ շատ սարսափելի թեփքեր և արգներ պիտի բարային, չարությունը պիտի շատնա, անիշխանություն պիտի դերեր ամենտեղ, և այս բոլորին հետևանքով մարդոց սրդերը պիտի նվաղին։ Մեր բարձ արևմտահայերով գսենք մարդոց սրդերը պիտի մարին, իրենց վախեն, կամ իրենց սրդերը պիտի նվաղին։
մեր սրտի խաղությունը պաշտպանելու համար Հիսուս մեզի կառաջարկել որ հավատանք, հավատանք իրեն։ Հրահանգ տվավ ձեր սրտերը չխրովին, հետո թարմանը մատնանշեց, երբ լսավ դուք աստծոյ հավատաք, ինձյալ հավատացեք։ Երբ Հիսուսին հավատանք, մեր սիրտը դատնաբար չլարայլեց, գամթարդի գահանգստանա, երկնային խաղությունով կլծի։ Որտեղ մեր դիրոջ կարողություններուն գվստանին։ Հիսուսին հավատալով է, որ մեր սիրտը կպաշտպանենք դատնաբար թարնալը։ Ինչո՞ւ համար Հիսուս այս հրանքը տվավ իր աշակերտներին։ Երբ Հիսուս իր աշակերտներին ասավ, թե մոտ օրեն պիտի խաչվի անպարիշտ մարդոց ձեռքով, անոնց սրտերը դակնաբահար դարձան։ Երբ Հիսուս ասավ, թե իր աշակերտներին մեկը զինքը պիտի մատնե 30 արծաթի համար, աշակերտներուն սրտերը դակնաբեցան։ Երբ Հիսուսը ասավ, թե իր աշակերտներ մեկը իրեն 3 անգամ պիտի ուրանա, աշակերտներուն սրտերը դակնաբեցան։ Այդ ժամանակ է, որ Հիսուսը ասավ, ձեր սրտերը չխրովին, չդակնաբին, ինձի հավատացեք, և եթե ամրագուր հավատք ունենաք, դժվարություն, ամեն դժվարություն կլուծվի, և թեր ձեր շուրջը փոթորիկներ բարձրանան, դուք ներքին խաղություն կգտնաք վայրը։ Դակնաբալից սրտի թարմանը Հիսուսին հավատալու։ Ամեն մարդ հավատք ունի, ամեն մարդ փանիմը կհավատա, մարդ չկա, որ հավատք չունի։ Մշակը, հողակործը կհավատա, թե իր ցանածերմերը օրմը պիտի աճին և բունցքը պիտի արդարացրեն։ Եվ մեր ինքնաշարժը կապահովակրենք, հավատք ունենք, որ արգածի բարակային ապահովակության ընկերությունը մեր գրած վնասը պիտի հարուցանե։ Ուրեմն ամեն մարդ հավատք ունի, ամեն մարդ կանիմը կհավատա։ Մեր հավատքին արարգան դուորոշ է մեր հավատքին արժեք։ Եթե կհավատամ, թե քարունը մոտ է, այդ հավատքը շատ արժեք չունի, որտև քնական է, ծմրան եղանակին քարունը կհաջորդե։ Բայց երբ կհավատանք, որ Հիսուս Քրիստոս մեր փրկությունը ապահովելու համար մարմնացավ, մարտերացավ, խոնարեցավ և Կողբոտայի խաչին վրա իր կյանքը տվավ, որպեսզի մենք ստանանք մեղքերուներում և հավիտական կյանք, այդ հավատքը արժեք ունի, որտև մեր հավատքի արարգան Հիսուս Քրիստոսն է դիեզերքի արարիչը։ Ժամանակ մգար միջնատարը թարերուն, երբ եվրոպացիները գավադային, թե Ադմուատնյան օվկիանոսեն անդին թամմը գոյություն չունի։ Սպանիայի արևմտյան գողմը, Ատլանտյան ձովին մոտ, ժայռինը վրա սպանացիները փորագրեցին հետևյալը։ Նի պլուս ուլտրա, իտալերեն արձնակությունն է, որ գպահականա 3 քարերը, նի պլուս ուլտրա, որ կնշանակե ասկե անդին պամմը չիգա։ Ուրեմն ամեն մարդ, որ Սպանիայի ձողափ երկար, այս արձնակությունը գտեսներ ժայռինը վրա փորագրված, ասկե անդին պամմը չիգա։ Եվ շատեր հավատացին, թե Ատլանտյան օվկիանոսեն անդին պամմը գոյություն չունի, մինչև Քրիստոֆոր Կոլոմբոսը սկսավ խորգիրի մտածել և հետո հավատալ, թե Ատլանտյան օվկիանոսեն անդին նոր ցամաքամասը գա։ Իր հավատքը իրեն կորցի մերեց,
Trump Hankanagets, Naberkunets, Navastinervatets, John Pilot. Yep. Ir Havat in Herevelov, Krav, Norashvar. Spanya Veracartin, Christopher Columbus, Murch Marat. Եվ նի կոչված, նի պարը այդ արձնարդության, այդ խարվածեց այդ նի պարը, որ ժխտական մասնիկն է, լատիներով նի ոչ կնչարի է, այդ ժխտական մասնիկը իր մուրջի խարվածով կանտեց։ Եվ հիմա այնդեղ այդ արձնարդությունը դսե պլուս ուլտրա, պամբգա, ասկյանդին պամբգա, եւ պաստվեցա որ պամբգա։ Հավատքը կարևոր է ամեն մարդու համար։ Գիշեմ, երբ Միջիգնի համալսարան մեջ ուսանող էի, ծմեր օրմը գնոջս և երկու զավակներուս հետ այցելեցինք լրիվ սարած լիճմը։ Համարձանությունը չունեցանք այդ սարած լիճի մագերսին վրա քալելու, որտեղ չենք կրնար հավատալ, թե սարուցի խավը պատական հաստ և զորավոր էր մեր մարմիններու ծանրությունը գրելու, մինչև որ տեսանք անցմը, որ իր ինքնաշարժը կշեց սարած լիճին վրա։ Մեր դերը Հիսուս Քրիստոս ամեն բանով փորձվեցավ, բայց երբեք մեր չփորձեց։ Ասոր համար անիկագրին ամեզի օգնել գյանքի տժնտակ օրերուն, որովհետև մեր թիմակրաված բոլոր փորձություններեն անցավ, մեր ունեցած բոլոր նեղություններուն, դժվարություններուն ծանոթ է, և քանի որ Աստված է, զորություն ունի մեզ օգնելու։ Երբ Հիսուս իր երկրային առաքելությանը սկսմավորության անոթեցավ որպես մարդ, որպես Աստված պետք է հիշենք, որ աներ գենացածը։ Որպես մարդ Հիսուս անոթեցավ, որպես Աստված ինքն է գնացածը, որ մեր հոգևոր գիրանքին սուն կճամպեն։ Երբ Հիսուս խաչին վրա թևվա ճանակ ձարավեցավ, պետք է միշտ հիշենք, որ աներ գնաց չուրը, որ բավարարություն գտա մեր հոգևոր գիրանքին, առանց հացի, առանց չուրի գիրանքը չի գնարկվել, և առանց գենաց չուրին, առանց գենաց հացին, այսկն առանց Հիսուսի հոգևոր գյանք չի գրնար կուրություն ունենալ։ Որպես մարդ Հիսուս օգնեցավ, բայց որպես Աստված ինքն է, որ հանգիստ կբարգեր է բոլոր օգնացներուն։ Որպես մարդ Հիսուս դուրք վճարեց հռոմեական կարսկության, բայց որպես Աստված ինքն է թագավորներու թագավորը դերերուն դերը։ Որպես մարդ Հիսուս լացավ, լացավ Երուսաղեմի բնակիչներուն վրա ասելով, քանի անգամ ուզեցի ձեզ հավաքել, ինչպես հավը իր ծակերը գալավաքի իր թերունդակ, բայց դուք մերժեցիք, դուք չուզեցիք փրկվել։ Լացավ անոնց ճագարակին վրա, լացավ երբ լսեց իր մտերիմ Փարագամ Աղադարոսը մեռած էր, թե գիտեր, որ ինքը անոր հարություն պիտի դար, քանի մժան վերջ, բայց լացավ ցույց տալու իր գարեկցությունը։ Հիսուս ոչխարի նման մորդ տվեցավ, բայց ինքն է պարի հովիվը։ Հիսուս մերավ, բայց իր պարաբանց հարությունով մահվան զորությունը խապանեց։ Հիսուս միակ թարմանն է մեր դակնաբալիցը դերուն, մեր բոլոր ցավերուն, մեր բոլոր անհանգստություններուն։ Երբ Հիսուս իր բնավորությունը հաստատել մեր սրտին մեջ,
Ադելության, նախանցի, եսասելության, բոլորը սկացումները կան հայտանան, և մենք կսկսինք վայելել անոր շնորհած երկնային անթորը և խաղաղությունը։ Եվ իմա ձեռնական աղոթքը երգելով պիտի ես ռակագենք մեր այսօրվա աշխատանքը։